Համայնքային համախմբման և աջակցության կենտրոն հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ տեղի ունեցավ իրազեկման արշավ դեպի լոռու մարզի հանքարդյունաբերության հետևանքով աղտոտված տարածքներ։ Իրազեկման արշավին մասնակցում են բնապահպաններ, լրագրողներ, հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ։ Խումբն առաջինը եղավ Աղթալայի լեռնահաստատման կոմբինատին պատկանող Նահատակ Պոչամբարի մերձակա տարածքում։ Փորձագետներն այստեղ հանդես եկան մամուլի ասուլիսով, որի ընթացքում խոսեցին Պոչամբարների անվտանգ շահագործման կանոնների խախտման հետևանքով առաջացող բնապահպանական և առողջապահական խնդիրների մասին։ Օրինակ, այս Պոչամբարի տարածքը մոտ 14 հեկտար է։ Որտեղ պետք է լայնանա այդ տարածքը։ Մենք տեսնում ենք, որտեղ չկա։ Ամենամոտ Պոչամբարի մոտ արդեն ուղղակի այսպես կառուցված են տարբեր տներ և երևի արդեն իսկ Պոչամբարը փակեց մարդկանց համար նախատեսված ջրատարը։ Այս կարգի օբյեկտների վերահսկողությունը պետական ֆունկցիա է։ Եվ եթե մենք ասում ենք, որ տնտեսություն ենք զարգացնում հանքարդյունահանման արդյունաբերական հետևանքով, որ մենք առանց հանքարդյունահանության կյանք չունենք, թող մի տեղ այս կամ մենք շրջեցինք, տեսեք, ոչ թե պետություն պահի մի կոմբինատ, այլ մի հատ հազարագյուղ զարգացնի, որ մենք գնանք տեսնենք, ասենք, այդ էս կոմբինատի կողքնա ինչ զարգացած, ինչ հարուստ գյուղը, որտեղ մտնում ենք թշվառություն, քանդած տներ։ Նահատակ Պոչամբարը մեծ այրումի բնակելի տներից ոչ մեծ հեռավորության վրա է գտնվում, բացի այն, որ համայնքի բնակիչները ամեն օր Պոչամբարի վտանգավոր ազդեցությանն են ենթարկվում, նաև Պոչամբարի ջրերը խառնվելով նահատակ արվակին թափվում են դեպետ գետը, ստորին հոսանքի մոտ 20 գյուղի այգիներ որոքվում են հենց դեպետի այդ ջրերով։ Վերջերս մի քանի օր առաջ դեղծավան գյուղի բնակչուհին, ով զբաղվում է բիզնեսով, նշեց, որ ասում է իրենց մերժել են ծրագիր համապատասխան բիզնեսի զարգացման, որովհետև նշվում էր, որ այն այգիները, որոնք որ տալիս են բերք, ջրում են դեպետ գետի ջրերով, որը որ աղտոտված գետ է։ Ասուլիսի ժամանակ բնապահպանները խոսեցին նաև 2018-ից 2021 թվականներին չեխական արնիկա կազմակերպության հետ համատեղարված փորձաքննության արդյունքների մասին, ըստ որի Աղթալա համայնքից վերցված բոլոր նմուշների 26.7%-ում կապարի պարունակությունը գերազանցում է սահմանային թույլատրելի պարունակությունը։ Ըստ նույն հետազոտությունների, Աղթալայում ապրող երեխաների 84.6%-ի արյան մեջ կապարը գերազանցում է հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնների առաջարկած սահմանային մակարդակը, իսկ Աղթալայի Ճոճկան, Քարկոպ և Նեղոց համայնքներում աճեցված մշակաբույսերի 5 նմուշներում հայտնաբերվել է սնդիկ։ Այդ հետազոտությունների հիման վրա Մեծ Արյունի և Ճոճկան դիմացի գյուղի բնակիչները այս տարի մոտ 70 քաղաքացի դիմել են դատարան իրենց առողջությանը պատճառված վնասների փոխհատուցման համար, բայց քանի որ Հայաստանում բացակայում են մեխանիզմները հանքարդյունաբերության, մարդու առողջության վրա ազդեցության գնահատման, գործընթացը բավականին ծանր է, սակայն նախադեպային է Հայաստանի Հանրապետություն։ Տարիներ առաջ Աղթալայի լեռնահանքային կոմբինատը հանդես եկավ նախաձեռնությամբ Նահատակի արդեն իսկ լցված Պոչամբարն ամբողջությամբ ռեկուլտիվացնել, ծածկել հողով կանաչապատել և նրանից 5 կիլոմետր հեռավորությամբ կառուցել նոր Պոչամբար։ Սա ըստ փորձագիտական գնահատականների զգալիորեն կնվազեցներ բնապահպանական ռիսկերը հարևան Մեծ Այրում և Ճոճկան գյուղերի վրա, սակայն նույն բնապահպանական աղմուկի պատճառով համայնքների ավականին մերժեց այս առաջարկը։ Այլ ընտրանքը մնաց կամ կոմբինատի փակվելը, կամ գործող Պոչամբարի ուղղաձիգ բարձրացումը, ինչն էլ իրականացվում է այժմ։ Ժամանած բնապահպանական փորձագետները հանդիպեցին նաև Աղթալա համայնքի Շամլուխ քաղաքի վարչական ղեկավար Արթուր Աղաբաբյանի հետ։ Համայնքերի անվտանգային, աշխատանքային անվտանգության հարցը, քանի որ թողված է հաքի սեփականատիրոջ վրա, խնդիրների դեպքում ինչպես եք կարգավորում, ինչ որ լծակներ ունեք, կամ պայմանավորվածություններ ունեք, կամ բարեկամտի դրսևորում, ինչպես եք կարգավորում։ Հիմա օրինակ խնդիրներ եղել է մի քանի անգամ սեփական տների, ասենք պատի փլուզում ա եղել կամ չակա առաջացել, դիմել ենք տնօրինությանը, եկել են տեղում նայել, աջակցել, մամուլ են տրամադրել, շին մատերիալ են տրամադրել։ Դե արդեն մեր այդքան էլ ու անունից չի դա։ Հասկանալի է, բայց ինչ որ բանակցություն է լինում։ Դե բանակցությունների կարիք այդքան էլ չի լինում, որովհետև հանքը իրականում ինքը ծախս վերցնում է իր վրա այդ։ Շամլուխ համայնքի 40 բնակիչ այս պահին աշխատում է Աղթալայի լեռնահաստատման կոմբինատում,
Արթուր Աղաբաբյանի հետ բնապահպանները քննարկեցին նաև այլընտրանքային աշխատատեղեր ստեղծելու խնդիրը, մասնավորապես տուրիզմի զարգացման ուղղությամբ և այն մասին, թե բնապահպանական խնդիրները որքանով են խոչընդոտում այդ ոլորտին։ Փորձագետներն ու լրագրողներն այցելեցին նաև թեղուտ բնակավայր, զրուցեցին տեղի բնակիչների հետ։ Վերջիններս դժգոհում են ոչ միայն բնապահպանական ու առողջապահական խնդիրներից, այլև նրանից, որ զրկվել են իրենց հողերից ու չեն կարողանում գյուղատնտեսությամբ զբաղվել։ Մենք էլ կերակա շահով կորցրել ենք մեր հողերը, մեր ապրուստի միակ միջոցը, բացի դա խնդիր կա կապված օդի հետ, ջրի հետ, բնության հետ, մեր ծառերի հետ, որից մենք սնվում ենք, ապրում ենք, և բացի մեր հողերը կորցնելուց, նաև աշխատանքի հնարավորություն չենք ունեցել աշխատելու, այսինքն ոչ թե չենք ունեցել, առաջվա կառավարության ժամանակ 10 տարի աշխատել եմ, բայց հիմիկվա հեղափոխությունից հետո զրկվել եմ աշխատանքից ու աշխատել եմ ֆաբրիկայի հենց սկզբի օրվանից, տարբեր աշխատանքներ եմ կատարել, նաև ֆաբրիկայի կառուցման գործում։ Մենք կորցրել էինք, էլ եմ ասում, տեղում ապրելու հնարավորություն։ Ես Մոսկվա շատ լավ եմ ապրել, բայց ընդեղի ոսկի մեջ էլ համ չկար, ես ուզում եմ իմ ծննդավայրում ապրեմ, բայց ապրեմ Մարթավարի։ Մարթավարին ես հասկանում եմ, որ մարդ ու իրավունքները պաշտպանվում է, բայց թե պատգամավորների հետ, թե բոլոր իշխանական մարմինների հետ հանդիպելով ներկայացրել ենք, բոլորն ասել են ճիշտ եք, բայց ոչ մեկ հարցին այդպես էլ լուծում չտվեց։ Ինչ հակատարում չգիտեմ, թե ուտում հանք բացվելու պահով կար մոտեցումներ որոշակի, որ գերակա շահի տակ պտի մարդկանց գյոնը հողը վերցնելուց հետո, այսինքն ապրելու միակ միջոցից կտրելու դեպքում գյոնը այլընտրանքային աշխատատեղ կամ ինչ-որ մի ձև ապահովել, որ մարդը կարենար իր ծննդավայրում ապրեր։ Ոչ մի բան տեղի չունեցավ, նույնիսկ ես քանի տարիա դիմում ենք, որ դե գյոնը աշխատանքով ապահովեք, որ թեգուզ ընկերությունում ունենք հետևյալ մասնագիտություններ և այլը, աշխատանքով ապահովեք, գյոնը մեր տանը ապրենք, չկա տենց բան, լրիվ հին ձևի, ոնց ու Սերժ Սարգսյանի օրոք էր, կատարումա ծանոթ բարեկամներով և կլանային շահերով։ Լուսինե Փարսադենյան, Արման Տիտանյան, Ալավերդի, Անկյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։